Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ վերլուծաբան Հովսեփ Խուշուձյանի հետ։ Ողջույն եմ, պարոն Խուշուձյան, շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Սիրով։ Պարոն Խուշուձյան, ինչ է կատարվում իշխանություններ եկեղեցի փոխհարաբերությունների մեջ շատերի բնորոշմամբ Նիկոլ Փաշինյանը մի կողմից բարձրացնում է բարեվարկության հարցը, մասնավորապես նա ասում է, որ կաթողիկոսի թեկնածուները պետք է անցնեն բարեվարկության ստուգում, մյուս կողմից նա օգտագործում է ոչ միայն կիրթ մարդուն, ոչ հարիր բառեր եւ ձևակերպումներ, այլ նաեւ որևէ երկրի պաշտոնյայի, բարձրաստիճան պաշտոնյայի համար ոչ հարիր եւ այսպես ինչ է կատարվում, ինչու է հարցը այսքան սրվել եւ արդյոք այս հարցը անձերի մակարդակով է թե ունի ավելի խորքային նշանակություն կամ պատճառներ, ինչու՞ չէ նաեւ գուցե եւ քաղաքական։ Իրականում այստեղ նախ եւ առաջ քաղաքական պատճառներ ունեցող իրադարձություն է տեղի ունենում, բայց բազմաշերտ է եւ կան այստեղ իհարկե նաեւ այլ շերտեր, կարող են քննարկել մի քանի շերտեր, հետո գալ հիմնական քաղաքական դրդապատճառներին։ Սկսենք այդ էթիկական ասպեկտից, բարոյական, բարոյախոսական բարեվարկության ասպեկտից, իրականում սա նոր տենդենս չի եւ միայն Հայաստանում չի, այս տենդենսը տեղի ունենում։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանից բացի նաեւ այլ երկրներ, այդ թվում աշխարհի տիպ 1 գերտերության ղեկավարը իրեն թույլ է տալիս նման կարգի արտահայտություններ, ինչպես վերջերս հիշում եք, ասում էր, որ ուղղված տարբեր երկրների ղեկավարներին ըստ էության այդ վիրավորական արտահայտությունը, ասելով, որ իմ տարիֆները մտցնելուց հետո բոլոր այդ ղեկավարները հերթ են կանգնել հայտնի ինչ-որ իմ մարմնի մասը համբուրելու համար, հա։ Եվ էլի կան այդպիսի դեպքեր եւ գնալով ըստ շատանում են, դա պոստմոդեռնի բացասական կողմերից մեկն է, որտեղ կան իհարկե շատ դրական կողմեր պոստմոդեռնի, իսկ որն է բացասական կողմը, այն է, որ ինքը մի տեսակ կարմիր գծերը կամ վերացնելու կամ տեղաշարժելու տենդենս կա, այն կարմիր գծերը, որը մեր հոգեբանության մեջ, մեր պատկերացումներում միշտ եղել են, ինչ կարելի է, ինչ չի կարելի։ Եվ այս առումով իհարկե ինքը նաև միաժամանակ շատ կոնստրուկտներ, բարոյական, քաղաքական, ինքնությանը վերաբերող կոնստրուկտներ վերացնում է պոստմոդեռնը, քանի որ վերարժևորում է եւ կազմաքանդում է ըստ էության։ Եվ այդ կազմաքանդման տակ ընկնում են նաև բաներ, որոնք որ գուցե եւ պետք է հասկանալ արժի թե չարժի կազմաքանդել, օրինակ եթե հասարակության համար անընդունելի է նման վարքագիծը, իմ համար էլ է դա անընդունելի, երկրի վարչապետի շուրթերից նման բառերի հնչեցումը, ես կարծում եմ, որ պետք չի, որ վարչապետը դրանով զբաղվի, հա, այդ կարմիր գծերի տեղաշարժով կամ վերացնելով, եւ այդ պարագայում իհարկե պետք է հասկանալ, որ վերջիվերջո մենք ապրում ենք մի հասարակությունում, որտեղ եւ դեռ այն դարաշրջանում, ժամանակաշրջանում, որտեղ որ հաղորդակցման մեջ ձևը կարեւոր է։ Ձևը նշանակություն ունի եւ ինքը իրենով նաեւ բովանդակություն է բերում, հա, երբ որ մենք իրար հանդիպում ենք, իրար բարևում ենք։ Այդ բարևը բովանդակություն չունի, բացի նրանից, որ դա հաղորդակցման ձև է, դու ցույց ես տալիս դրանով, որ բարեկամորեն ես տրամադրված դիմացինին եւ բարին ես ցանկանում եւ դա հիմք է դառնում նորմալ հաղորդակցման։ Եթե դու հանդիպելուց ոչինչ չբարևեր, ոչինչ չասեր, միանգամից քո ուզելիքը խոսեր, ինչ որ քեզ պետք է խոսեր, շատ ուտիլիտար, շատ ավելի պրակտիկ կլներ իհարկե, դու ռացիոնալ կլներ ավելի, ժամանակ չէր ծախսի ինչ որ արարողակարգերի վրա, բարև ձեզ, ոնց եք եւ այլն, որ ոչինչ չասող եւ անհետաքրքիր գուցե շատերին բան է, բայց դու դա պահում ես, դա ձև է, որը պետք է պահպանել։ Առավել եւս այդ ձևի պահպանությունը հատկապես կարևոր է երկրի ղեկավարի համար, որովհետեւ մի բան է այն Նիկոլ Փաշինյանը, որը ժամանակին լրագրող էր եւ կարող էր իրեն շատ ավելի կոշտ բառամեթեր թույլ տալ, մի բան է Հովսեփ Խուշուձյանը, որ վարչապետ չի եւ երբեմն ինձ էլ սադրում են եւ ես հակադարձում եմ բավականի սուր բառաֆոնդով, բայց մյուս բանը երկրի վարչապետը, որը օժտված է գերագույն իշխանությամբ, բավականին մեծ իշխանությամբ ընդ որում, հա,
Սերժի կարած սահմանադրությամբ կոստյումով եւ առավել եւս դա ավելի մեծ պատասխանատվություն է դնում իր վրա օգտագործելու իր պաշտոնը ավելի զգուշ եւ ավելի շրջահայրոցորեն եւ նաեւ օրինակ ծառայել քաղաքացիների համար եւ դա իր շահերից է նաեւ բխում իդեպ Եվ այստեղ միայն այն ասպեկտը չի թե ինքը ինչ բառ օգտագործեց, ինչ բառաֆոնդ է օգտագործում, այլ նաև այն, որ ինքը բացահայտում է ըստ էության մարդու անձնական տվյալներին վերաբերող տեղեկատվություն։ Ոնց որ արդեն բան է, օրինաչափություն է դառնում, եթե մի անգամ էլ կրկնվի կդառնա օրինաչափություն, հա, Հովիկ Աղազարյանի նկատի Հովիկ Աղազարյանին մի անգամ այդպես էլի ինչ որ լրիվ ուրիշ առիթով ԱԱԾ-ն իր Facebook-ի Messenger-ը քչփորել էր Եվ այն ինֆորմացիայից բացի, որը իրոք պետք էր հասկանալու համար ինչ որ արտահոսք տվել է, թե չէ պետական գաղտնիքի եւ այլն, բայց նաեւ անձնական հարաբերություններին վերաբերող ինչ որ նամակագրություն տարեդրել են վարչապետի սեղանին հերիք չի, վարչապետն էլ հարկն է համարել դա հրապարակել։ Հիմա դա եւ տարածվել էր դա ԿՊ-ի բանում, վարչության նիստին էր դա խոսվել, հետո դուրս էր նաեւ սփռթել, հա։ Հիմա դա հարից չի Ես կարծում եմ վարչապետին դա արդեն բարոյական հարցը չի, դա օրենքի խախտում է, որտեղ մարդու անձնական կյանքը եւ անձնական տվյալները պաշտպանված են Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Անկախ նրանից դա որքանով է բարոյական այս կամ այն մարդու տեսակետից հա իմ այնտեղ քերակին է թե ով է, այդ իր եւ իր քերու եւ իր քերակնոջ հարցն է, կոպիտ ասած, հա։ Եվ եթե դա նաև իր պատվիրանների խախտում, իր կրոնի պատվիրանների խախտում է, իր եւ իր Աստծո հարցն է նաև, հա, կամ իր եւ իր հոգեվոր վերադասի հարցն է, բայց ոչ երկրի վարչապետի միանշանակ, հա, ես իհարկե մյուս կողմին եմ ուզում անդրադառնալ այն կեղծավորությանը, որում ապրում է այսօր եկեղեցին եւ եկեղեցական վերնախավը Այդ էլ ուրիշ պատմություն է, որ կարծես թե նույնիսկ հասարակությունը մի տեսակ համակերպվել է այդ հարցի հետ, հա, որ ոչինչ, հա, գիտեմ, բոլորս է գիտենք, որ իրենք կուսակրոն չեն, որ պարտադիր պայման է իրենց համար, հա, համենայնդեպս դավանաբանությունը եւ կարգը եկեղեցական դա է պահանջում, բայց իրենք բացահայտ դուրս են գալիս, ասում են, հələ փորձվի մեկը մի ամիս առանց կնոջ ապրել, ինչ ասելու բան է, հա, այդ Աճապահյանի հայտարարությունն է մեջ բերում Այսինքն դու ընդունում ես, որ դու այդ կարգը խախտում ես, ասում է դժվար է, դուք մեր կյանքով չեք ապրել։ Այստեղ դուք տեսնում եք արդյոք մեծ հարված եւ վնաս եւ վարչապետի ինստիտուտին, անկախ նրանից անձերին մի կողմ դնենք, հարված կա Հայաստանի Հանրապետությանը, մասնավորապես երկու ինստիտուտներին, եկեղեցի, վարչապետի ինստիտուտ, եկեղեցի ինստիտուտ։ Եկեղեցին իրեն այն աշճանի վարկաբեկել միջև հիմա որ ես չեմ տեսնում, այդտեղ ոչ մի բացահայտում չի եղել, որ վարկաբեկի եկեղեցուն ավելին քան ինքը միջև հիմա վարկաբեկված է եղել։ Այն որ եպիսկոպոսած դասը կուսակրոն չէ, այն որ իրանք իրար հետ խոսում են այն փողոցային խուլիգանների պես, երբ որ առանձին են լինում, հա, այդ հայհոյանքներով բաներով։ Որովհետեւ մեխանիզմ կար, որ չդուրս բերվեր, ինչպես ասում են, աղբը տնից դուրս չբերվեր եւ ամբողջ աշխարհով մեկ Հայաստանի եւ հաջորդը Հայաստանի հեղինակությանը արդյոք հարված չի հասցվել նման կերպ։ Դե մաքսիմում այն չափով, որ եթե գիտեինք միջև այդ ամեն ինչ մեր ներսում, հասարակության ներսում դա քննարկվում էր եւ վարչապետի մակարդակով չի դա հնչել եւ դրսից կարող է շատերը այդպես շատ մանրամասն ուշադրություն դարձած չլինեն թե նույն եկեղեցականները ինչեր են խոսում, հա նույն Բագրատ Գալստանյանը ինչեր է խոսում, նույն Աչապայանը ոնց է Ստալինին գովերքում եւ այլն։ Այդ ամեն ինչը գուցե այդ մեծ ուշադրություն դարձած չլինեն, հիմա այդ նաեւ մի քիչ ավելի լայն շրջանակով սպրտեց, այդ մասով գուցե հա, բայց ելի եմ ասում, կարևորը մենք մեր ներսում ոնց ենք վերաբերում եկեղեցուն, ընդ որում էլի գալով պոստմոդեռնին էդ էլ է հարց եկեղեցու հանդեպ բարձր վստահությունն ու հավատն է լավ թե ավելի ռացիոնալ մոտեցումը նաև եկեղեցուն եւ եկեղեցականներին եւ ավելի շատ որպես ծիսակարգ պահողներին վերաբերելը որոնցից նաև շատ սպասումներ պետք չի ունենալ որտեվ մյուս ծայրահեղությունն էլ կլներ կղերականացումը հասարակության, հա, որ գեր մեծ հեղինակություն է եկեղեցու եւ եկեղեցին պատկերացնում եք Վրաստանի պես, այնտեղ կա Եղիա իրենց պատրիարքը Իլիան, հա, որը որ 10 անգամ ավելի շատ հեղինակություն ունի իր հասարակության մեջ, քան այստեղի մեր բանը, բիզնեսմենները։ Այստեղ հավատքը եւ եկեղեցականը, եկեղեցականությունը։ Ես միտքս ես ավարտեմ, ուրեմն եղեպահը կարևոր է, որովհետեւ ինքը այդ մեծ հեղինակությունը ունենալով բավականին բացասական է ազդում ներքաղաքական իրավիճակների վրա։ Եվ
հիմա որ սկսենք քաղաքական հարցերը քննարկել, այստեղ փոխկապակցություն կտեսնենք։ Եղյանի տարբերություն այս մեր բիզնեսմեն չարչիների, որոնք որ եկեղեցական բաներ են, սքեմներ են վրեքները հագնում, նա բավականին այսպես հոգևոր կյանքով ապրող մարդ է եւ մեծ հարգանք է վաստակել հասարակության մեջ, բայց դա ինքը չարաշահում է, քանի որ քաղաքական իր պատկերացումները, հասարակության մասին իր պատկերացումները այնպիսին են, որ ինքը իր հեղինակությամբ նպաստում է հետադիմական գործընթացներին Վրաստանի ներսում եւ Ռուսաստանի ազդեցությունը նաեւ իր շնորհիվ այդ նարատիվների շնորհիվ ինքը ուղիղ չի տարածում Ռուսաստանի ազդեցություն, բայց իր նարատիվների շնորհիվ իր ձևակերպած կոնստրուկտների շնորհիվ շատ ավելի հեշտ է լինում տարածել Վրաստանում եւ հակադրվելով հատկապես արևմուտքին, արևմտյան հովերին, մեղադրելով արևմուտքը ընտանիքը ոչնչացնելու եւ այլն, այսպեսի ինչ որ բաների մեջ, հա, LGBT հարցերի եւ այլն, իդեպ Բագրատ Գալստանյանը մի տարի է թեմայով ընդհանրապես չէր արտահայտվում եւ հիմա երևի ռազմարյատկան իջել է եւ այս վերջի հարցազրույցը լսում եմ, որը նաեւ ոնց հասկացա առիթ է տվել այս բան լեզվակռիվների, հա, ինքը արդեն լրիվ ռուսական նարատիվները ոնց որ ռազմարյատկայով իջացրել են, թե ինչ թեմաներ պետքա շրջանառության մեջ դնես, թիրախավորես, որպեսզի կարողանաս նաեւ Հայաստանի եվրոպական ինտեգրման գործընթացը թիրախավորել եւ դա էլ ինքը անում է։ Հիմա գալով արդեն քաղաքական մասով, հա, այս բանի էթիկայի մասը եւ դավանաբանական, հա, իդեպ վարչապետը նաեւ վերցնում է կտակարանից հատվածներ է օգտագործում։ Ես կարող եմ կարդալ այդ հատվածը, նա ասում է Հիսուս մտավ տաճար, Մատթեոսից է վերցրած, դուրս հանելց բոլոր նրանց, ով տաճարի մեջ վաճառում ու գնումներ էին անում եւ մասնավորապես եւ նա նրանց ասաց. գրված է իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների որջ եք արել այդ։ Իրականում եկեղեցին եւ ճուլանացման մասին խոսեց, ճուլանի է վերածվում եւ հիմա էլ ավազակների որջը։ Հա, ուրեմն տեսեք, այդ ավազակների պահով դեռ առաջին անգամ այդ եզրույթը կիրառել է հայ եկեղեցականների հանդեպ Վազգեն առաջինը։ Ուրեմն նա, երբ որ Երուսաղեմում գիտեք ինչ ապօրինություններ են տեղի ունենում հայոց պատրիարքարանում, երբ որ պատրիարքը ուրեմն բանի հետ, Իսրայելի վարչապետի հետ բաներ խաղում, թղթախաղ էր խաղում փողով, հա, այսինքն եւ պարտվում էր եւ տանուլ էր տալիս Ռոսլինի նկարները, հա։ Իհարկե դա կոծկելու համար ասում են, որ գողացել են Ռոսլինի նկարները եւ ուրեմն հետաքննություն էր Լուիս Սիմոնիից էլ ահագին փող են փոկել, որ հետաքննություն անեն, տեսնեն այդ ուր կորան հանգարց Ռոսլինի նկարները, հա։ Էլ չեմ խոսում այն միլիարդավոր հարստությունը, միլիարդավոր դոլարների հարստությունը, կալվածքները, որը որ տիրապետում է հայոց պատրիարքարանը Երուսաղեմի, դարերով կուտակված եւ ժառանգած, էլի շատ հեշտությամբ որպես անձնական բաներ օգտագործում էին, վաճառում էին, հա, Սիոն լեռան վրա հսկայական հողակտոր վաճառեցին հрьяաներին եւ այլն։ Եվ այդ ամեն ինչը տեսնելով Վազգեն առաջինը ասում էր, որ եթե ես իշխանություն ունենայի, խաչակրած արշավանք կսկսեի Երուսաղեմի ավազակների դեմ, նկատի ունենալով հայոց պատրիարքարանը այնտեղի։ Հիմա այնց չի, որ այստեղ էլ նույն ավազակախումբը չի եկեղեցում նստած, այդ թվում, որի արմատները նաև Վազգեն առաջինից են գալիս այն ժամանակվանից, այդ KGB-ից է գալիս, հասկանում եք, որտեղ KGB-ին պետք էր ոչ թե հոգևոր մարդիկ լինեին եկեղեցում, այլ իրենց գործակալները։ Իսկ գործակալը ո՞նց կարող է հոգևոր մարդ լինի։ Գործակալը իր շահի համար ծախվել է ինչ-որ մեկին, տվյալ դեպքում KGB-ին, իր շահի այդ իր շահը նաև ֆինանսական շահն է, չէ՞, պատահական չի, որ այսօր ամբողջ եկեղեցական վերնախավը բիզնեսով է զբաղվում ու չեն էլ թաքցնում։ Ասում են, բա ինձ թագավորի պես պահեք, որ ես էլ ստիպված չեմ բիզնեսով զբաղվում։ Դա հայտնի բան է, տեսանյութ է, չէ՞, որ տարածված է, իրենք չեն էլ թաքցնում։ Գարեգին Կաթողիկոսի հետ էլ կապում են նաև, հա, այդ բիզնեսներ, տարբեր սուպերմարկետների ցանցեր եւ այլն, առաջ նաև բաների գծեր, հա, երթուղայինների գծեր եւ այլն։ Հա, այդ բոլորը գիտենք, հա, բայց վատը այն է, որ հասարակությունն է դա նորմալ ընդունում, հասկանում եք, որ այդպես էլ պետք է լինի, հա, բա ինչ պետք է անեն, բա կուսակրում պետքա չլինեն, բիզնեսով պետքա զբաղվեն։ Հիմա հեսա-քաղաքական ասպեկտին կանցնենք, իհարկե, մինչև քաղաքական ասպեկտը, բայց մի քիչ էլ դավանաբանական պահով մի երկու անդրադարձ անեմ, ես հեղափոխությունից հետո անդրադարձ արել եմ հայ եկեղեցու խնդրին ու ասել եմ, որ անհրաժեշտություն կա ռեֆորմների, ընդ որում դավանաբանական ռեֆորմների, մեծ հոդված ունեմ դրան նվիրված
ինչպես կառուցել նոր Հայաստանը, երբ որ այդ հանդես եկա այդ կոնցեպտուալ հոդվածով, դրանից բացի նաև հայկական քրիստոնեության մասին եմ խոսել, եւ այնտեղ ես ասում եմ, որ երկու բառով որպեսզի նկարագրեմ, հա, որտեղ այնտեղ բավականին մանրամասն է ներկայացված, ես ասում եմ, որ քանի դեռ հայկական քրիստոնեությունը չի առանձնացել կամ չի նվազեցրել գոնե հին կտակարանյան ազդեցությունը, իսկ հին կտակարանյան ազդեցությունը ինչ է, դա Եհովա Աստծո ազդեցությունն է, Եհովա Աստծուն նկատի չունեմ ինչ-որ պերսոնաժ, նկատի ունեմ արժե համակարգ նախ եւ առաջ, դա մի Աստված էր, որ ասում էր, որ նախ ընտրյալ ժողովրդի գաղափարներ առաջ քաշում, որը բնականաբար հայերը չէին, այլ հրեաներն էին։ Երկրորդը այդ ընտրյալ ժողովրդին կարելի էր ամեն ինչ, օրինակ Եգիպտոսից գերությունից ազատելու ժամանակ ինքը ասում է ձեր հարևաններից բոլոր ունեցվածքները ուզեք պարտքով, ասեք մի օրից կտանք ու փախեք, այդ վերսեք եւ գողացեք փախեք, կոպիտ ասած գողություն էր բանանում, հորդորում գողանալ հարևաններից, հա։ Կամ ասենք այնտեղ բազմաթիվ մեր բարոյական արժեհամակարգի տեսակետից բազմաթիվ անբարոյական խորհուրդներ է տալիս անբարոյականություն անելու այս կամ այն, ուրեմն իր հետևորդներին, ընտրյալ ժողովրդին մի ամբողջ, ել չեմ խոսում ցեղասպանությունների մասին, որ ինքը հենց հրահարում էր, ասում էր գնացեք փղշտացիներին կամ ամալիկացիներին ամբողջությամբ ոչնչացրել, չէ, հատուկ ասում էր հանգարց նորածիններին չմոռանաք, բոլորին նորածիններին, նույնիսկ կենթանիներին իրենց բոլորին բնաջնջեք ոչնչացրեք։ Ցեղասպանության առաջի գաղափարախոսն է եղել այդ Եհովա Աստված եւ այլն։ Եվ երբ որ Քրիստոսը եկավ, ինքը որոշեց իհարկե փոխի այդ ամենը, որովհետև իր գաղափարախոսությունը, իր արժեհամակարգը արմատապես տարբերվում է, հերիք չի, ինքը հակադրվում է ըստ էության նախորդներին, չնայած ինքը ասում է, ես եկել եմ ոչ թե վերանայելու այդ ուխտը, այլ ամրապնդելու, ինչ որ այսպիսի բաներ ենք ասում, բայց իրականում ինքը լավ էլ վերանայում էր, ծերից ծեր վերանայում է ինքը նախորդ ուխտի, բայց չգիտես ինչի հետո ոնց որ ավետարանչական եկեղեցին հավասարազոր ընդունում, այ կաթոլիկները բավականին սահմանափակեցին հետո հին կտակարանի ազդեցությունը, որպեսզի նաև հրեական ազդեցությունը այդ ամեն ինչի վրա նվազեցնեն։ Հա, ամենայն հարգանքով ցանկացած ժողովրդի հանդեպ հիմա հարցը այդտեղ հանգարց չդիտարկվի, որ հակասեմիականություն եւ այլն, որովհետեւ այսօր հրեական շրջանակներում էլ շատ լուրջ վերանայումների բան է գնում այդ ընտրյալ ժողովրդի բացառակության եւ այլն այդ մոտեցումների դեմ, հատկապես մտավորականության մեջ հրեական, հատկապես հրեական սփյուռքում, Միացյալ Նահանգներում եւ այլն, պատահական չի, որ Իսրայելի սիոնիստական այդ մոտեցումները նաեւ այս կոշտ վերաբերմունքը Գազայի բնակության հանդեպ Պաղեստինի եւ այլն բավականին ընդդիմության է առաջացնում, առաջ բերում նաեւ ամերիկյան հրեաների մոտ եւ աշխարհի շատ հրեաներ, հենց նույն Իսրայելի երևի մեծ մասի մոտ հասարակության, հա։ Հիմա, բայց այդ ամեն ինչով հանդերձ հայկական եկեղեցին ձևը գտել են ինչ են ասում են գիտեք ինչ կա, չէ, մենք այդ հինը վերցնենք, այդ հին կտակարանի վրա հիմնվենք, այդ ընտրյալ ժողովրդի գաղափարն էլ ընդունենք, ուղղակի ասենք այդ առաջ էր ընտրյալ ժողովուրդը հրեաները, հիմա ընտրյալ ժողովուրդը դարել են հայերը, դա էլ որ ոնց են հիմնավորելու, ոնց են կապելու, բացի նրանից որ գիտեք Երազումս տեսանք, որ Քրիստոսը եկավ, ասեց վերջ, այսօր արդեն ընտրյալ ժողովուրդը դուք եք։ Երազում էլ ովքեր պետք է տեսած լինեն, այն բիզնեսմենները, որոնք որ սուպերմարկետների ցանցեր են տիրապետում, հա։ Ասենք այնքան աբսուրդ է իրանց մոտ։ Գիտեք, քրիստոնեությունը ինքը բավականին շատ խոր բաներ ունեցող, հիմքեր ունեցող, շատ լուրջ ուսմունք է։ Իդեպ Քրիստոսի ուսմունքը եւ քրիստոնեությունը շատ տարբեր են, դա էլ մի ուրիշ պատմություն է, հա։ Քրիստոնեությունը ձևավորել է ըստ էության Պողոս Առաքյալը եւ հետո էլ ուրեմն եկեղեցու հայրերը, որոնք որ քվեարկությունները որոշում էին Քրիստոսը Աստված էր թե Աստված չէր, գիտեք թե չէ։ Քվեարկությունով է դա որոշվել, ընդ որում այդ քվեարկության ժամանակ ծեծու ջարդ է եղել, ասենք, ու հաղթել են նրանք, ովքեր երևի ավելի մկանները ուժեր են եղել, ծեծել են նրանց, ովքեր որ դեմ են եղել դրան։ Աստծո է թե Աստված։ Թե Աստված է, հա, այդ բանը հատուկ ժողովներ էին հրավիրում, քննարկում էին, որոշում էին, էսա ճիշտ թե նա, ճիշտ արիականներ կային միջև արիանի, հա, այտենց հետո բաների դեմ էին, մեր Պավլիկյանների դեմ բան գնաց, միջև այդ մոնոֆիզիզմ եւ այլն, այդ բոլոր խմորումները եղել է տարբեր ժողովների քննարկումների եւ քվեարկությունների միջոցով։ Հիմա, բայց այդ ամեն ինչը բավականին լուրջ դավանաբանական հիմքեր է ունեցել եւ քրիստոնյան ինքը այդ ամեն ինչին պետք է տիրապետի։ Եթե քրիստոնյան համարում է, մարդ համարում է, որ ինքը քրիստոնյա է մենակ նրանով, որ գնացել է ինչ-որ մի հատ տեր, որը սպասում է, շտապում է, որ գնա բիզնես հանդիպման, արանքում ձեռի հետ ինչ-որ հոգեվոր ծառայություններ է մատուցում եւ երկու բան է իրեն պատմում Քրիստոսի մասին ու ինքը այդ լսելով այդ բանը ասում է, հա վերջ ես դառա քրիստոնյա, շատ սխալվում են մեր քրիստոնյաները, այդ չի քրիստոնյան։
Չէ, այդ ծիսակարգը, այդ հասկանալի է, այդ կարևոր բաներ են դավանաբանության մեջ, ծիսակարգի մեջ պետք է հետևել եւ այլն, եւ դա ավելի շատ մշակույթի մաս է, հա։ Կրոնի մասը, կրոնի բովանդակությունն է։ Հավատք եւ եկեղեցին եք դուք։ Այո, իհարկե, հիմա մարդու մեջ հավատքի կարիքը դրված է եւ եկեղեցին շատ դեպքերում եւ մենակ մեր եկեղեցին չէ, բոլոր եկեղեցին չարաշահում են այդ հավատքի պահանջը, այդ հավատքի պահանջի տակ հրամցնում են մի բան, որը կարող է կեղծ է, դու պետք է ուսումնասիրես։ Լավ, հիմա ով դուրս կգա հաղթող այս արճակատումից եկեղեցին, Փաշինյանը, թե երկուսն էլ Հիմա մենք գալիս ենք քաղաքական ասպեկտին, որը ամենակարևորն է։ Երբ որ հեղափոխությունից հետո Փաշինյանը խնայեց եւ հեղափոխությունը չտեղափոխեց նաեւ եկեղեցի, խնայեց բանին Գարեգինին։ Ինչպես դա տեղի ունեցավ։ Գիտեք, այն ժամանակ շարժում կար, հա, որ հեղափոխական շարժում էր նաեւ եկեղեցում, որը տապալվեց եւ ես իմ ունեցած տեղեկություններով այն ժամանակ Պուտինը անձամբ միջնորդել է, որ հանգիստ թողեք այդ ծերուկին, ոնց որ ինքը արտահայտվել էր, հա, оставьте в покое этого старика, նկատի ունենալով Գարեգինին։ Եվ ընդ որում այն կոնտեքստում էր դա ասվում, որ բանին Խաչատուրովին բռնեցիք, ձերբակալեցիք, հապկի բաներ քարտուղարեր եւ այլն, լավ ձեն չանեցինք, ասեցինք դե ձեր քաղաքացին է, կոռուպցիա արել, չգիտեմ, գնացեք դատեք ինչ որ մեկ արեք։ Բայց այս ծերուկին ինչ եք հետևից ընկել, оставьте его в покое։ Այս ինչ որ խոսակցություն ա եղել, եւ Նիկոլ Փաշինյանը փոխանակ դա հիմք ընդուներ, որ առավել եւս ուրեմն դա, եթե այլ երկրի ղեկավար քեզ միջնորդում է, որ քո կաթողիկոս ինչ գործ ունի նա քո կաթողիկոսի հետ հարաբերությունների, քո երկրի ժողովրդի եւ իր եկեղեցու, այսինքն հոգեվոր հոտի եւ եկեղեցու հարաբերություն, կարող հոտն է ուզում որ փոխի այդ կաթողիկոսին։ Չէ, միջամտում է, այսինքն քաղաքական խնդիր է տեսնում այդտեղ։ Եվ այդ քաղաքական խնդիրը տեսանք։ Հետևանքները ինչ եղավ, չէ՞։ Նոր եղավ այդ հետևանքները։ Անցած տարի ընդամենը պարզվեց, որ այդ եկեղեցին պատրաստում են որպես բտարբերակ։ Երբ որ իշխանապողություն չստացվի իրանց ուզած գործակալական ցանցերի, ազդեցության գործակալների, իրենց ռուսամոլ ինչ որ զանգվածների միջոցով 21 թվականին ընտրությունների ժամանակ չստացվեց, հիմա որոշեցին, ասին դե որ այդտեղ չի ստացվում Քոչարյանով եւ Սերժ Սարգսյանով, որոնք որ լրիվ ուրեմն հեղինակազրկված են եւ որևէ շանս չունեն իշխանապողություն անել, դե ուրեմն վերցնենք ինչը հեղինակազրկված չի, նա օգտագործենք։ Ու տեսան, որ ամենաբարձր ռեյտինգը ինստիտուտների մեջ ունի եկեղեցին։ Պատահական չի, որ Ռոբերտ Քոչարյանը բաց տեքստով ելավ ասեց, հա, դե որ մեզ չեն վստահում, այս առաջարկում են բան անենք։ Մի հատ հոգեվորական թող առաջնորդի շարժում, անդիմադի շարժում։ Բառացի ինքը ասում է, մի քանի ամիս հետո հայտնվում է այդ հոգեվորական, չգիտես որտեղից, Բագրատ Գալստանյանը սկսում է առաջնորդել այդ հոգեվորական շարժումը։ Բանը քաղաքական անդիմադի շարժումը, հա, հոգեվորական շարժում, մեղա թե դրա ինչներ հոգեվորական, հա։ Եվ այս պայմաններում մենք տեսնում ենք էլի Ռուսաստանի հետքը եւ տեսնում ենք անցած տարի Ռուսաստանի ֆինանսավորումները, որի բացահայտում ես նաեւ բանկային համակարգի եկած մուտքերի միջոցով արեցի, հարցումներ է արել բանկը, կենտրոնական բանկը եւ այլն։ Եվ այդ ամեն ինչով հանդերձ քաղաքական ասպեկտը ավելի հասկանալի է դարձնում, թե հիմա ինչ է տեղի ունենում եւ ինչի հանգարց Նիկոլ Փաշինյանը որոշեց ըստ էության նախահարցակ լինել, որովհետեւ կարծես թե առաջին այդ ճուլանացման մասին եկեղեցիների ինքը խոսած իմանալով որ դա հակադարձում է բերելու եւ այսպես արդեն գնալու է այս ինֆորմացիոն բանը, հա, մարտը արճակատումը։ Եվ այս պայմաններում ակնհայտ է, որ այս Կիրիենկոյի գալուց հետո երկու տարբերակ է, երկու սցենար է մշակվում Հայաստանում իշխանապողություն, ռուսական ազդեցությունը տարածելու նպատակով իշխանապողություն անելու ուղղությամբ, դա առաջինը դա ուրեմն Իվանիշվիլի տարբերակն է, որը որ իրենք կարելի է փոքր զուգահեռ անցկացնելով նաև Մոլդովայի եւ Ռումինիայի օրինակները բերել, որտեղ երկու տեղում էլ այսպես մազով չկարողացան իրենք դա անել։ Մոլդովայում 1%-ի տարբերությամբ Մայա Սանդուն հաղթեց ռուսամետ տեխնացուին նախագահական անցած տարվա նախագահական ընտրությունների ժամանակ, չնայած այս տարվա պարլամենտականին վատատես են եւ իմ գործընկերները Մոլդովայի բավականին վատատես են, այնտեղ պրոքսի գործիքներ են օգտագործվել, հիբրիդային պատերազմներ եւ այլն շատ լուրջ փողեր է ծախսվել եւ ազդեցություն է տարածվել։ Ռումինիայում դա տեղի ունեցավ ավելի շատ ուրեմն բանի միջոցով կարողացան կանխել եվրոպամետ ուժերը, պրոգրեսիվ ուժերը, ռուսական ռևանշը կարողացան կանխել համանական դատարանի միջոցով
որը որ չեղալ ճանաչեց ըստ էության ռուսամետ տեխնացուի հաղթած ընտրությունները։ Չեղալ ճանաչեց ասելով, որ այստեղ ակնհայտ է, որ պրոքսի պատերազմ է գործադրվել Ռումինիայի դեմ դրսից եւ ռուսական հետքը բացահայտ ասեցին, որ եղել է եւ չեղալ հայտարարեցին, մյուսում արդեն մյուս տեխնացուն չկարողացավ ռուսամետ տեխնացուն հաղթել։ Հիմա այստեղ կա մեկ տարբերակն է կիրառվելու, որը որ Իվանիշվիլիի դեպքում ստացվեց Վրաստանում։ Այսինքն բերել մի ինչ-որ ուժեղ տեխնացու, շատ հավանական է օլիգարխ կամ ինչ-որ փողատեր, եւ երկրորդ տարբերակը դա կրոնական ասպեկտը օգտագործելը, դա know-how է լինելու իրենց համար, որտեղ որևէ այլ երկրում այսպիսի բան չեն կիրառել, որտեղ այսքան խորը ներթափանցում KGB-ի որևէ եկեղեցական կառույցում, ոնց որ Հայաստանում է եղել, մեկ էլ Ուկրաինայում են իրենք արել, բայց ուկրաինացիները մաքրեցին իրենց բանը, ոչ միայն անջատեցին ռուս ուղղափառ եկեղեցուց եւ սարքեցին անկախ, որը ամջապանորեն արդեն Կոնստանտինոպոլոսի պատրիարքին է ենթարկվում, այլ նաեւ մաքրեցին KGB-շնիկներից։ Այստեղ մենք իլյուստրացիա չգիտես ինչի չենք անում եւ վարչապետը որոշել է, որ այսպեսի վերբալ մակարդակով ինչ որ մարդկանց ինչ որ բաներ ասելով կարող է այդ հարցը լուծել, չէ։ Իհարկե էլ անձնական տիպ չէ, դա պետք է իլյուստրացիա արվի։ Եվ արդեն նկատվում է նույն Բագրատ Գալստանյանը, եթե մի տարի առաջ բավականին զուսպ էր նաև իր արտահայտությունների մեջ եւ այլն, հիմա լրիվ ռուսական նարատիվները սկսել է արդեն տարածել։ Առաջի անգամ ես լսեցի, որ նաև LGBT-ների հանդեպ հարձակում սկսեց իրականացնել, հա, թիրախավորել եւ այլն, այսինքն լրիվ այդ հակաեվրոպական, իսկ դա ինչ է։ Այսինքն հասկանալի է, չէ, որ Եվրոպայում ոչ մեկ չի քարոզում նույնասառականություն եւ այլն, ընդհանրապես ասում են մարդիկ իր գործ չունեն ուրիշների անձնական կյանքի հետ, քիթը մի խոթի մարդու գործերի մեջ, մնացածը ոչ մի բան է քարոզելու կարիք չկա։ Չէ, բայց այստեղ ուղղճացնել, դեմոնացնել, հացանկացած երևույթ, ասել որ եվրոպացիները գալիս են մեր ընտանիքները քանդել։ Ինչու է ռուսական նորագիր տեսնում այստեղ կարող է։ Որտեղ ընտրություններից առաջ այդ արդեն պլանավորվել է, որ այդ նարատիվների միջոցով հիմքը ստեղծեն, թույլատնեն եվրոպական կողմնորոշումը հայ ժողովրդի, անվտանգային ասպեկտը թույլատնեն, որտեղ վերջիվերջո եվրոպական ինտեգրման ձգտումը մղումը հայ ժողովրդի մեջ ինչից հետո առաջացել, որ տեսան, որ եվրոպական դիտորդական առաքելությունը կանգնեցրեց ադրբեջանական այդ ագրեսիվ նկրտումները մեր սահմաններին։ Երբ որ տեսան, որ եվրոպացիներն ու հնդիկները եվրոպական լիցենզիայով մեզ զենք են վաճառում, այլ ոչ թե Ռուսաստանը։ Երբ որ տեսան, որ Միացյալ Նահանգներն ու Եվրոպան էր դատապարտում Ադրբեջանի հարձակումը մեր սահմանների վրա, պահանջում դուրս բերել է զորքերը, այլ ոչ թե Ռուսաստանը, որ հակառակը ասում էր, ես չգիտեմ, այնտեղ սահմանը որն է, եւ նույնիսկ չէր դատապարտում մեր գերիների ուրեմն սպանությունները ադրբեջանցիների կողմից գլխատումները եւ այլն, որոնք որ ՀԱՊԿ-ի անդամ էին, այդ զինվորականներ, ՀԱՊԿ-ի զինվորականներ են, հայ զինվորականներ, բայց չգիտես ինչ նույնիսկ չդատապարտեցին։ Դա լավ սահմանները չգիտեք որտեղ է, բայց գիտեք, չէ՞ որ ՀԱՊԿ-ի զինվորներ եկան սպանեցին։ Այդ ինչի չեք դատապարտում, ռազմական հանցագործություն են, որը նկարահանված էր, դա ապացուցելու կարիք էլ չուներ։ Ադրբեջանցիները նկարը տարածել են, որ գերիների են սպանում։ Ուզում եմ ասեմ, որ այդ ամեն ինչը բերեց նրան, որ հայ ժողովուրդը հասկացավ որտեղ է իր ապագան եւ որ արժե համակարգումը իր ապագան։ Եվ այդտեղ խոցելի կետ են գտել ռուսները, որը որ մենակ Հայաստանում հոչ են կիրառում։ Նույն Վրաստանում այդ Եղիան եւ այլն, որ բարձր հեղինակություն ունի, ինքը այդ հեղինակությունը օգտագործում է այս նարատիվները ճակերտավոր ավանդապաշտ, բայց իրականում մարդատիաց նարատիվները, հակաեվրոպական նարատիվները զարգացնելու համար է օգտագործում։ Նույնը ստեղ են փորձելու անեն եւ հիմա արդեն այդ եկեղեցականներին փորձում են կամած քաղաքականացնել եւ Բագրատից հետո Աչապահյանը հայտնվեց, որ մի քանի շաբաթ առաջ թե մի ամիս առաջ սկսեց արդեն Ստալինի գովքը անել, հա, այդ ստալինյան ժամանակներ նոնսենս է, Ստալին ժամանակները այն աթեիզմի դիկտատուրայի շարունակությունն էին, ինչ որ եղավ Լենինի օրոք, հա, ինքը մի քիչ մեղմեց, բերեց եկեղեցուն, ասեց այսուհետ դուք կլինեք, բայց կլինեք կոմունիստական կուսակցության սպասարկուները, որովհետև ինչքան պետքա KGB-շնիկ կմտցնեք ձեր մեջ կամ էլ վերբով կանենք ձեր միջից, եւ այդպես լավ սիմբիոզ ձևավորվեց։ Պատահական չի, որ այդ ժառանգորդները եւ գուցե շարունակողները, գուցե նաեւ կորճկա ունեցողները իրանց գրպանում որոշ եկեղեցականներ այդպիսի բաներ են ասում։ Այնպես որ ես կարծում եմ, որ սա քաղաքական պատճառներ ունեցող լրջագույն հարց էր, որը աղմուկ հանեց շատ է այդ բառաֆոնդի օգտագործման պատճառով, որը իհարկե անընդունելի է, եւ ես կարծում եմ, որ վարչապետը պետք է իր նյարդերը ավելի պինդ պահի եւ այդպիսի սադրանքներին չենթարկվի։ Ես չեմ ասում, այս հակադարձումը պետք չէր եւ այն ինչ որ ինքը ասել է մնացած մասերով, որ եկեղեցին վերջո
կարևորագույն ինստիտուտ է Հայաստանում եւ բարի լինի ինքը իր կարգը գոնե պահպանի, հա, որտեվ եթե մենք չինովնիկից պահանջում ենք, որ կոռուպցիայով չզբաղվի, եթե իշխանավորից պահանջում ենք, որ օրենքները չխախտի, նույն վարչապետից պահանջում ենք, որ անձնական տեղեկություններ չհաղորդի, բայց նույն ձև մենք իրավունք ունենք պահանջելու եկեղեցուց, որ իր ներսում գոնե սահմանված կարգ ու կանոնը պահպանի եւ այդ կարգին համապատասխան նաեւ գործի եւ ընտրություններ իրականացնի։ Ամենակիչը եկեղեցին չխառնվի քաղաքականության մեջ, ոնց որ պետությունը միջևես չէր խառնում քաղաքականության բանի եկեղեցու գործերի մեջ։ Հիմա քանի արդեն մի տարի եկեղեցին քիթ խոթում է քաղաքականության մեջ, հիմա էլ պետությունը ասում է, դե որ դու մտնում ես իմ դաշտ, ես էլ կմտնեմ քո դաշտ։ Այդ է ասածը վարչապետի, որը ոչ միտեղ տանող ճանապարհ է։ Պետք է փակվի այդ ընդհանրապես այդ քննարկումը, եկեղեցին պետք է մնա եկեղեցու շրջանակներում, հիմա այնտեղ ռեֆորմներ կանեն, թե չեն անի, հավատացյալները կշարունակեն այդ մարդկանց աչը պաչել, թե չեն շարունակի, իմանալով, որ նրանք ոչ մի կապ չունեն քրիստոնեության հետ եւ ավելին հակաքրիստոնյա են իրենց պահվածքով, կյանքով, ապրելիձով, ամեն ինչով։ Բացի բարձր հոգեվորական դասի չափանիշներին չհամապատասխանելուց, զուտ մարդկային հարաբերությունների տեսակետից, հա, դնես մի թեթև քննարկես, նու բոլոր եկեղեցականների մասին չի խոսք, այնտեղ բարեբախտաբար կան իրոք մարդիկ, որոնք որ իրենց տեղին համապատասխանում, այդ մարդիկ փոքրամասնություն են, կամ եթե մեծամասնություն են, լուր մեծամասնություն են, ու ես այդ մարդկանց մեղադրում եմ, որ եթե իրենք կարգազանց չեն, եկեղեցու կանոնները պահպանում են, իրոք հավատացյալ քրիստոնյա են ու հանդուրժում են այդպիսի ղեկավարություն եկեղեցու ներսում, ուրեմն իրենք էլ պատասխանատու են նաև այդ ամեն ինչի համար, մեղսակից են այն մարդկանց արարքների, որոնք որ նման հակաքրիստոնեական պահվածք են դրսևորում։ Այստեղ երկու խնդիր ենք ուրվագծում փաստորեն։ Առաջինը այն, որը բարձրաձայնում է Փաշինյանը եւ որի դեմ ոնց որ թե նա այսպես արշավ է սկսել, նա ասում է կուսակրոնության ուխտը խախտածների թեման է բարձրացնում, բոլոր հոգեվորականները պետք է հեռանան հոգեվոր ծառայությունից եւ երկրորդը, որ ասում է բարեվարկության ստուգում պետք է արվի, այսինքն կուսակրոնություն, ընդհանրապես բարեվարկություն եւ երկրորդը պայքար, բայց չի բարձրաձայնվում, որ դրա հիմքում ընկած է պայքար, ինչպես դուք ասացիք, Վրաստանում արվել էր, ներողություն, Ուկրաինայում արվել էր, մաքրել շարքերը, այսինքն այլ երկրների գործակալներից մաքրել շարքերը։ Այստեղ մենք ունենք բարեվարկության խնդիր, թե եւ Ես կասկածում եմ, որ այդ նույն մարդիկ են, որտեղ դրանք մեծամասնություն են վերնախավում եկեղեցու, եւ հենց այդ մեծամասնությունն էլ համ նաեւ խախտում են բարեվարկությունը, որտեղ իրենք արդեն ամենակարևոր կարմիր գիծը խախտել են, եւ մնաց կարմիր գիծը իրենց համար շատ հեշտ է խախտել։ Եթե իրենք սպասարկում են օտարերկրյա շահեր, իրենք դրանով արդեն բոլոր իրենց դռները այլ կոռուպցիայով զբաղվելու, բիզնեսով զբաղվելու, փոխաշխատելու, կեղծ կրոնականներ են։ Այո։ Պաշտոնյաներ են ներդրված։ Շատերը FSB-ի աշխատակիցներ են, ես վստահ եմ, ել չեմ ասում, որ շքանշաններ են ստանում, չէ, բանից, Ռուսաստանից։ Ինչու հիմա Լավրովի այցը հիշենք, Մատվիենկոն է գալիս, ինչու հիմա այս սրվեց այս իրավիճակը, Փաշինյանը հարկ համարեց համենայն դեպս սրելու այս իրավիճակը եւ ինչ եք կարծում, ինչպես կհանգուցալուծվի կամ ինչ ընթացք կստանա, թե կմարի։ Այսպեսի եղել են, որ բռնկվել է եւ մարել է։ Դժվարանում եմ ասել, առանց լյուստրացիայի այս խնդիրը արմատական լուծում չի ստանա երբեք եւ միշտ այսպես քաղցկեղի պես կշարունակի մնալ։ Որովհետեւ մեխանիզմ, տեսեք Փաշինյանն ինչ է ասում, Հայաստանի Հանրապետություն պետք է վճռորոշ ձայն ունենա ամենայն հայոց կաթողիկոսի ընտրության հարցում, ունի, չունի, կա մեխանիզմ, չկա մեխանիզմ, հետկանշի մեխանիզմ կա, չկա, ազդեցության պետություն, եկեղեցի փոխհարաբերություն ինչպես է կառուցվում, պետությունը որևէ կրոնի մասին օրենք ինչ է նախատեսում, այսինքն այստեղ մենք եկեք մի հատ խորքային ավելի տեսնենք ինչ խնդիրներ կան։ Պետությունը եկեղեցու գործերի միջամտելու որևէ մեխանիզմ չունի, դա սահմանադրությամբ արգելված է նաև։ Սա օդի մեջ մաքսիմում կարող է օրենք ընդունել հարկային դաշտ բերելու այն բիզնեսները, որոնք որ նաև պաշտոնապես եկեղեցուն են պատկանում, հա։ Հիմա դա կանի թե չէ, անդադ ասում են, սպառնում են, որ կանենք, մինչև հիմա չեն արել ոչինչ այդ ուղղությամբ էլ։
բայց մենք միշտ պահանջում ենք, ես եւ քաղաքացիական մեր գործընկերները, շատ քաղաքական գործիչներ, լյուստրացիան ինչի ենք պահանջում։ Լյուստրացիան ինչ է նշանակում, լուսավորել, հա, լույս սփռել ինչ որ մի փակ մութ անկյունի վրա, տվյալ դեպքում ինքը օգտագործվում է գործակալներին ջրի երես հանելու մասին է խոսքը, ընդ որում ոչ թե այս պահին օտարերկրյա գործակալ հանդիսացողները, որովհետեւ նրանց միանգամից պետքա բռնի, ԱԱՑ-ն տանի բանտ նետի, օրենքով դա պարտադիր է, այլ նախկինում KGB-ի հետ համագործակցած բացահայտում։ Հա, հիմա KGB-ի հետ համագործակցածները կարող ասում են դե սովետական ժամանակներ էր, այն ժամանակ այդպիսի կանոններ էր, մենք էլ համագործակցում ենք, հա, եւ դա օրենքի խախտում է ժամանակակից մեր համանadությամբ եւ այլն, օրենքի խախտում չի, որ դու ժամանակին KGB-ի գործակալ ես եղել կամ համագործակցել ես, բայց դա ուղիղ բերում է նրան, որ շատ մեծ հավանականությամբ դու հիմա էլ ես ծառայում, որը ուղղակի բարդ է բացահայտել է։ Կամ առնվազն քո վրա այնպիսի կոմպրոմատներ կա դեռ KGB-ի ժամանակներից սովետի, որ քո վրա կարող են ճնշում գործադրել այս կամ այն քայլը կատարելու ուղղությամբ։ Լյուստրացիա ասելով մենք նկատի ունենք դա եւ 11 թվականին, երբ որ ժառանգությունը առաջին անգամ խորհրդարանում բերեց լյուստրացիա օրենքի մասին նախագիծը, որը ի դեպ Ստեփան Սաֆարյանն էր հեղինակել, այնտեղ մեղմ լյուստրացիայի տարբերակ էր կիրառվում, այսինքն որ պարտադիր չի բոլոր նախկին ագենտների անուններ հրապարակվի, որովհետև դա տասնյակ հազարավոր մարդիկ են, եթե ոչ 100 հազարավոր։ Շատ է եղել KGB-ի ստաֆը, հա, որ ասում է։ Այլ ասվում է, որ եթե դու հավակնում ես որևէ բարձր պաշտոնի, պետական պաշտոնի կլինի, ես կարծում եմ նաև եկեղեցու մեջ բարձր պաշտոնի կլինի, դու այդ ժամանակ պետքա պատրաստ լինես, որ պետությունը ունենալով իր արխիվները հրապարակի։ Որպեսզի արդեն հասարակությունը որոշի դու այդ տեղում իրավունք ունես լինես թե չէ։ Էլի օրենքի խախտում չի, որ դու KGB-ի համագործակցող ես սովետի ժամանակ, բայց թող հասարակությունը ինքը որոշի դու վստահել ես թե չէ։ Հիմա այդ չընդունեցին իհարկե այն ժամանակ, հիմա էլ ինչ են ասում իշխանությունները, ասում են դե 93 թվականին մեր արխիվները, ԱԱՑ-ի արխիվները տարել են ռուսները, իրականում այդպիսի բան ա եղել։ Դա ոչ մի պատիվ չի բերում նա առաջի իշխանություններին, որոնք թույլ են տվել այդպիսի բան, դա արտադրության նախարարությունում եղավ, հետո արդեն այդ ուրիշ պատմություն է, դա քրեական գործերը բանացին, փակեցին, մաքրեցին, կոծկեցին։ Ես նկատի ունեմ 93 թվին, բայց այսպեսի մի բան կա, նախ ես լավ չեմ պատկերացնում, որ ամբողջությամբ դատարկ լինի KGB-ի արխիվը, ես որքան ես գիտեմ, այդպես չի, այդ մեկ։ Երկրորդը լյուստրացիան մենակ արխիվների վրա հիմնվելով չեն անում, բարի եղեք, հատուկ հանձնաժողով ստեղծեք, ֆինանսավորեք, թող 100-200 մասնագետ այնտեղ աշխատի, ընդ որում պարտադիր չի բոլորը քննիչներ լինեն, հասարակական գործիչներ կարող են լինեն, փորձագետներ կարող են լինեն, որոնք որ կապերի միջոցով, հարցաքննությունների միջոցով այդ լիազորություններն կունենան, կհամադրեն, կհավաքեն ինֆորմացիաները եւ կիմանան վերջիվերջո ովքեր են եղել այդ համագործակցող KGB-շնիկները։ Ոնց որ նույն Մոլդովայի ընտրությունների ժամանակ, եթե չեմ սխալվում 13-14 թվերի կարող է սխալվեմ տարին, ընտրությունների ժամանակ մի ամիս առաջ ընտրություններից Ռումինիայի արխիվներից KGB-ի Securitate կար այն ժամանակ, գիտեք, Ռումինիայում, որը որ Չաուշեսկուի հիմնական պահապան շունն էր, հա, այնտեղ KGB-ն էր։ Բայց այդ Securitate-ն, քանի որ ռուսական KGB-ի հետ կապ է ունեցել, շատ գործակալների մասին իրենք տեղյակ են եղել, այդ թվում Մոլդովայում։ Եւ իրենք մի ամիս առաջ լիքս արեցին եւ 100-ից ավել նախկին գործակալներ, որոնք որ հավակնում էին պարլամենտական ընտրություններում ինչ որ մասնակցություն ունենան, եւ կանոնները հրապարակեցին։ Եվ դա ազդեց պարլամենտական ընտրությունների վրա եւ թույլ չտվեցին այդ կարգի ուժերին եւ այդ կարգի մարդկանցով համալրված ուժերին որովհետեւ ինչ որ տեղեր զբաղեցնել եւ ազդեցություն գոնե մեծ ազդեցություն ունենալ։ Ուզում եմ ասեմ, որ հնարավոր է լյուստրացիա անել նույնիսկ առանց այդ արխիվի, եթե քաղաքական կամք ունեք։ Իսկ սենց ռետորաբանությամբ ինչ որ մարդկանց մեկը մյուսին ասել խուլիգան է։ Հա, այսպեսի բաներով դու լյուստրացիա չես անում։ Կամ ասելով թե ում քերականա հետ ով է ինչ արել, այդ խուլիգանն է, նրան է ասում դուք եք խուլիգան եւ դրանով տանել բարոյական դաշտ, այս լրջագույն քաղաքական խնդիրը դա լուծում չի։ Մանավանդ մեր ժողովուրդը բավականին թեթև է նայում, ասեմ ձեզ, այդ բարոյական հարցերը, բարոյախրատական բանից մարդիկ հոգնել են արդեն վաղուց, մանավանդ ավելի քրիստոնեաբար են նաև այդ հարցին մոտենում, հա, գիտեք այդ հայտնի ասացվածքը, որ ասում է ուրիշի աչքի չոփը բան նայելուց առաջ մի հատ քո աչքի գերանը հələ մի հատ տես։ Մարդիկ այդպես են բանան, նույն կամ մյուս արտահայտությունը ասում է առաջինը թող քարնետի նրա վրա, ով որ ինքը մեկ չի գործել մաքուր է, այդ մոտեցմամբ մեր քանի որ թեթև ենք նայում, ուրեմն այդ փաստարկ չի, փաստարկ կլինի, երբ որ լյուստրացիա անեք։ Այսինքն այս ամենը շոուի է վերածվում եւ հասարակությունը հերթական սերիան է նայում։ Հիմա էլ այս սերիան է, հա, այսօր։ Ну, ցավոք սրտի, այո, որտեղ հիմա նաև շարունակվում է եւ
գնալով ավելի է քաղաքականանում իհարկե, որովհետև վերջապես նաև առաջի դեմքին սկսեց քննարկել Նիկոլ Փաշինյանը կաթողիկոսին եւ արդեն ինստիտուցիոնալ լուծումներ է գոնե խնդիրներ է առաջ քաշում, լավ լուծումներ հələ չի առաջ քաշում, բարձ չի թե ոնց է պետությունը միջամտելու կաթողիկոսի ընտրությանը, ոնց որ ինքը ասում է, բայց համենայնդեպս ինչ որ խնդիրներ է առաջ քաշում, որ տեսնենք ուր կհասնի դա պարլամենտում ինչ լուծումներ կառաջարկեն, ես հələ որ չեմ տեսնում, բացի իլյուստրացիայից ուրիշ լուծում այդտեղ։ Բարի։ Կիրիենկոյի նշանակելուց հետո այդ մասին մենք ոչ ուղղակի տեղեկանալուց հետո Լավրովը այցելեց Հայաստան, ձեր կարճ գնահատականը այցի նպատակի մասին եւ հունիսի 6-ին Ռուսաստանի Դաշնային խորհրդի նախագահ Մատվիենկոն է Հայաստան գալիս, ի դեպ ժամը 11-ին ազգային ժողովի գլխավոր մուտքի առջև հունիսի 6-ին ակցիա է լինելու ընդդեմ այդ Մատվիենկոյի Հայաստան կատարած այցի, ինչ ակտիվություն է, ինչով է բացատրվում եւ պայմանավորված այս ակտիվությունը։ Գուցե Մատվիենկոն պատրաստվում էր նաեւ հենց նույն Կիրիենկոյի հանձնարարությամբ եկեղեցու հետ ինչ որ կապեր հաստատել, հանդիպումներ ունենալ, ինչ որ ակցիաներ անել իրենց օգտին, չգիտեմ ինչ պլաններ կար, որից տեղյակ են եղել իշխանությունները եւ փորձել են այս բանով կանխել դա, այս քննարկմամբ, բայց դե մի ուրիշ բան էլ կա, դեպ ասեմ, սա նաեւ փորձ է կանխել այն նարատիվները, որոնք որ եկեղեցին փորձելու էր բարոյական դաշտում, ուրեմն թիրախավորել իշխանություններին եւ նաեւ եվրոպական ուղղությունը, որտեղ երբ որ ինքը վարչապետը հոգեվորականներին ասում է, բայց դուք բարոյականությունից խոսալու իրավունք ունեք, երբ որ դուք եք բարոյական դաշտում, ինքը կանխում է նաեւ, որ ընդհանրապես այդ մի ուղղությունից նարատիվներ տարածելու փորձը ձախողվի։ Նախընտրական է այս նախընտրական շրջանի հետ կապ ունի։ Չեմ կարծում դեռ մի տարի կա, գլոբալ առումով նախընտրական է, այնքանով, ինչքանով որ բոլորը արդեն պատրաստվում են ընտրությունների, այլ ոչ թե ինչ որ արտաընտրական գործընթացների, հա։ Իսկ ինչպես է գնահատում Սարդարապատում Նիկոլ Փաշինյանի արված հայտարարությունը, չէ՞ որ դա տեղի ունեցավ նույն Լավրովի այցից հետո, դրանից առաջ Փաշինյանն էր Մոսկվայում հաղթանակի օրվա կապակցությամբ ներկա էր այդ շքերթին եւ ահա Սարդարապատում նա Խորհրդային Միություն, Առաջին Հանրապետություն եւ Խորհրդային Միություն փոխհարաբերությունների մասին էր խոսում։ Այդ լիովին տեղավորվում է այն տեղեկատվական պատերազմում հակադարձման անհրաժեշտության հարցին, որը որ առաջացավ նաև այս Կիրիենկոյի նշանակումից հետո եւ ընդհանրապես ռուսական ազդեցություն նվազեցնելու անհրաժեշտության ծիրում է պետք դիտել, որտեվ իհարկե սովետական միության ժառանգորդ որպես Ռուսաստանը, որը հիմա նաև սովետական միության վերականգնման բաները փայփայում, ընդ որում ակնհայտ է որ դա լինելու է ոչ թե սովետական միությանը, անկախ նրանից ինչպես կկոչվի, լինելու է ռուսական կայսրությունը, այսինքն ինքը չի պատրաստվում համազոր ժողովուրդների դաշինք ձևավորել ոնց որ սովետական միության մեջ էր, այնտեղ էլ չնայած հարցը ինչքանով էր համազոր, ամեն դեպքում Մոսկվան էր մայրաքաղաքը եւ ռուսական վերնախավն էր իշխում, համենայն դեպս Ստալինից հետո, մինչև Ստալինը ավելի շատ հրեական վերնախավի մասին կարող ենք խոսել, բայց համենայն դեպս դա ինքնիշխանության էլեմենտի զարգացման կարևոր մի պահ է, որը որ վարչապետը շեշտում է եւ շատ լավ է որ դրան այդ նարատիվը զարգացնում է եւ շատ լավ է որ ցույց է տալիս որ սովետական միությունը մեզ զրկեց անկախությունից եւ դա արձանագրվում ամենաբարձր մակարդակով, դա այն կարևոր քայլերից մեկն է, որից հետո արդեն պետքա լինի իլյուստրացիան, հա, որից հետո պետքա լինի իրական անջատումը կայսրությունից, որից հետո պետք է լինի այն խայտառակ ռազմական պայմանագրերի չեղարկումը, որոնք որ մեզ վնասից բացի ոչինչ չեն տվել, այդ թվում հակաօդային համատեղ պաշտպանության հարցը, հապկից դուրս գալու մասին էլ չեմ ասում, սառեցնելը բավարար չի եւ այլն։ Այդ ամեն ինչի սկիզբը այս քաղաքական գնահատականներն են եւ ձևակերպումներն են։ Ինչ էր մեր համար սովետական միությունը։ Այո, մի կայսրություն էր, որը եկավ զրկեց մեր անկախությունից, ինքնուրույն զարգանալու հնարավորությունից, անկախ նրանից որ սովետական միության օրոք եղավ զարգացում
եւ մշակութային, տնտեսական եւ այլն, բայց մենք կորցրել ենք անկախությունը եւ էական հոգեբանական մտածողության նաեւ տրանսֆորմացիա տեղ ունեցավ խորհրդային միության ժամանակ, որը 30 տարի չեն կարողանում ազատվել եւ նոր սերունդների մոտ նոր կամաց այդ ինքնիշխանության եւ անկախ լինելու սեփական ճակատագիրը տնօրինելու գաղափարը զարգանում է, պատահական չէ հեղափոխության ժամանակ էլ մենք ենք տերը մեր երկրի դեռ միջև այդ տարբեր շարժումների ժամանակ, երբ որ կիրառվում է այդ պատահական սլոգան չի, հա, կամ ասենք մեր հասարակական կազմակերպության անունը, որ ես ամեն անգամ ինձ ներկայացնելով շեշտվում է եւ ըստ էության պրոմոտ է արվում, ազատ քաղաքացին, դա ազատ պետության քաղաքացին է։ Մեր այսօրվա թեման հիմնականում իշխանություն եկեղեցի փոխհարաբերությունների մասին էր, կարծում եք ես այս հարցը հնչեցրել էի, բայց կուզեմ դրանով ավարտել ձեր պատասխանով, իհարկե ենթադրությունների դաշտ ենք մտնում, բայց դուք կարծում եք կմարի, թե կզարգանա այս առճակատումը։ Իհարկե շահագրգռված են երկու ստեկ զարգացնելու, դա ցավալի է, բայց փաստ է։ Հիմա բոլոր ընդդիմադիր այսպես կոչված, հա, նախկին քրեա օլիգարխիայի մնացուկները, որոնք որ սերտաճած էին այսօրվա եկեղեցական վերնախավի հետ տասնյակ տարիներ, իրենք արդեն կարծես թե դրոշակ ուզում են վերցնել, իրենք տանեն, ահա, տեսեք, իշխանությունները մեր սուրբ եկեղեցուն եւ սուրբ եկեղեցական են, սուրբ եկեղեցի ասելով բնականաբար սուրբ եկեղեցականներին ճակերտավոր սուրբ նկատի ունեն, հա, որտեվ եկեղեցին մի բան է, եկեղեցին արատավորած այդ այսպես կոչված եկեղեցական վերնախավը լրիվ ուրիշ բան է, հա, բայց նրանց սրբիտեղ ծախելու իրենց փորձերը եւ մեղադրելու իշխանությունը, այդ տեսեք թիրախավորում են եւ այլն, նաեւ օգտագործելով այն, որ սխալվեց Նիկոլ Փաշինյանը եւ այդպիսի բառաֆոնդ օգտագործեց, հիմա դա ուռճացնելու են, դա փորձեն ծառայեցնել ռուսական ազդեցությանը եւ իրենց իշխանության գալուն, որը որ վստահ եմ, որ չի ստացվելու, որտեւ ինչքան եկեղեցու վերնախավն է արատավորված, այնքան իրանք են արատավորված։ Իրար պաստեր տալով մեկը դրանից հասարակության մեջ իրանց հեղինակություն չի բարձրանում։ Ուրիշ հարց է, որ իշխանության հեղինակությունը վնասվեց այս բանի արդյունքում։ Իսկ Հայաստանի հեղինակությունը Գիտեք, Հայաստանի հեղինակությունը ինչու վնասվեց, որ այսպիսի քննարկում է գնում, որ կարող են քննադատել իրար եկեղեցին եւ իշխանությունը, չեմ կարծում դրանց հեղինակությունը վնասվում, հակառակը տեսնում են հերթական անգամ ապացուցում է, որ այստեղ ազատ երկիր է, մարդիկ իրար կարող են քննադատել, մենք գլոբալ վերցնենք, հա, մենակ այդ մի քանի բառը, որ անընդունելի է, դա չվերցնենք, Չի կայացել եկեղեցու ինստիտուտը, որովհետև այդքան, ինչպես նշում եք դուք, Էլ եմ ասում, դրա մասին բոլորը տեղյակ են։ Դրա մասին գիտեմ, որ սովետական միությունից հետո լուստրացիա չի եղել եւ այստեղ այդ բոլոր կագեբեշնիկները իրենց տեղերում մնացել են։ Հիմա այդ գիտեն մարդիկ, դրսում էլ, ներսում էլ բոլորը գիտեն։ Հիմա այն, որ միան փորձ է արվում դրանից ազատվել, դա փոխել, դա նույնիսկ դրական է ինչ-որ իմաստով, ոչ թե հեղինակազրկում է։ Շնորհակալ եմ ձեր տեսակետով մեզ հետ կիսվելու համար, շնորհակալություն պարոն Խուրշուդյան, շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ վերլուծաբան Հովսեփ Խուրշուդյանի հետ էինք զրուցում, զրուցվարում էր Գայանե Առաքելյանը, բարին ձեզ։